Land. Ահա այսպես է կոչվելու նոր ինտերակտիվ նախագիծը, որի հեղինակն է HI Pictures-ը։ Նախագիծն իրենից ներկայացնում է կոմիքսներ, որոնց հնարավոր կլինի կարդալ ոչ միայն արևելահայերենով և արևմտահայերենով, այլև անգլերենով։ Նոլա Լենդի առաջին էջերը արդեն պատրաստ են եղել 2013 թվականից, սակայն դրանք հասանելի կլինել հանրությանը 2016-ի սեպտեմբերից։ Նոլա Լենդի գաղափարը այդպես պատմություններից առաջացավ, մի անգամ ուղակի մտածում էի ու այդպես հորինվեց պատմություն Նոլա անունով աղջիկա մասին, որը ապրում է Վանաձորում, ընկերություն է անում Սև կատվի հետ, ունի լիքը երազանքներ, մտածում է, որ իրան ոչ մեկ չի հասկանում, ինչպես ցանկացած 15-16 տարեկան պատանիկը մտածում է, ու այդպես կամաց-կամաց ծնվեցին Նոլայի արկածները, Նոլայի ընկերները, դրանք միայն պատմություններ էին սկզբում, հետո ստացան արդեն իրենց ֆորման որպես կոմիքսներ, հետո արդեն այդ կոմիքսները ստացան հստակ գաղափար։ Նոլայի նախագիծը հաղթող է ճանաչվել անցյալ տարվա Armenian Startup Cup մրցույթում։ Մրցույթի նպատակն է ակտիվացնել ձեռնարկատիրական գործունեությունը երիտասարդների շրջանում։ Այն ընդունում է ցանկացած գաղափար և չի կարևորում անհատի բիզնես կրթության մակարդակը։ Այս տարի 65 երկրների ստարտափ կափերի հաղթողները օգոստոսի 3-ից 5-ը մասնակցելու են համաշխարհային ստարտափ կափին, որը տեղի կունենա ԱՄՆ-ի Վաշինգտոն քաղաքում։ Կոնկրետ HI Pictures-ը տարբերվում էր մնացած մասնակիցներից նրանով, որ իրենք համեմատաբար ներկայացնում էին ինովացիոն գաղափար, այսինքն լուծել հասարակության մեջ այդ չկարդալու խնդիրը, նա նոր ինչ-որ բան է, հետաքրքիր տեսք ունեցող ինչ-որ նյութ է, և բնականաբար, երբ որ սկզբնական շրջանում բոլորը կսկսեն խոսել այդ կոմիքսներից, թե ինչ նոր կոմիքսներ են սկսվել Հայաստանում, ընդհանրապես ոնց է հնարավոր կոմիքսներ արտադրել, եթե նրանք արդեն հետագայում անցնեն թվային պլատֆորմաներին, դա արդեն նաև կլուծի ընդհանուր կարդալու խնդիրը, քանի որ բոլորս էլ գիտենք, որ 21-րդ դարն է, ամեն ինչ կենտրոնացված է հեռախոսների վրա, պլանշետներ, ինտերնետ եւ այլն, եւ ինչքան շատ նրանք կարողանան այդ հետաքրքրությունը բացի թղթով տպագրված կոմիքսներից տանել դեպի թվային այդ հարթակը, նրանք կարողանան գոնե Հայաստանում այդ խնդրին ինչ-որ ճիշտ լուծում տալ։ Կոմիքսները հասանելի կլինեն բոլորին, դրանք հնարավոր կլինի կարդալ կայքում անվճար։ Նախագիծը նաև նպատակ ունի կոմիքսների միջոցով ինտերակտիվ դասընթացներ անցկացնել Հայաստանի մարզերում և Սփյուռքի հայկական համայնքներում, որպեսզի դրանք ճանաչելի լինեն բոլորին։ Կայքը ինքը պարզապես կայք չի լինելու, որտեղ կոմիքսներ են կարդալու, այնտեղ խաղեր են լինելու, այսինքն ամեն մի մեկնաբանության, ամեն մի կարդացած էջի կամ անցած հանձնարարության համար իրենք միավորներ են ստանում, միավորներով կարողանում են ակտիվացնել ինչ-որ հետաքրքիր օրինակ ներբեռնումներ եւ այլն եւ այլն, այսինքն մեծ հաշվով անթադ խաղի մեջ ենք լինելու մեր ընթերցողի հետ։ Նախագծի անդամները դրական են դրամադրված համաշխարհային ստարտափ կափին։ Նրանք հույս ունեն գտնել ճիշտ ներդրողների, որոնք կօգնեն Նոլա Լենդին ներկայանալ ոչ միայն կոմիքսների տեսքով, այլև ուրիշ մեդիա ոլորտներում։ Նոլա Լենդին World Startup Cup-ը կտա 65 մասնակիցների, երկրների մասնակիցների հետ կապեր, այսինքն նրանք համաշխարհային մակարդակի վրա են արդեն աշխատում, խաղում են համաշխարհային մակարդակի վրա, եւ միաժամանակ այդ միջոցառման ընթացքում այնտեղ լինելու են բազում ներդրողներ եւ մասնագետներ ամբողջ աշխարհից եւ այլ ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներից, որ իրենց կտա այդ հնարավորությունը գտնել ճիշտ ներդրողի, ճիշտ ներկայացնել եւ անպայման հաջողության հասնել։